Շան տերուստանգերության եթերը շարունակում է ավտոշոկեր թաղորդաշարը ձեզ հետ Երևան Ղարիբյանն է ավտոմոբիլային ամենատարբեր տեղեկություններով։ Ողջույն։ Ավտոդողերի շուկայում կրկին նորություններ կան եւ դրանց հեղինակը իհարկե ֆինական Nokian Tyres ընկերությունն է։ Անիվի հայտնագործումն անհիշելի ժամանակներից կտրուկ փոխել է մարդու կենցաղն ու հանդիսացել զարգացման հիմնական շարժիչ ուժը։ Ժամանակակից ավտոմեքենայի թերևս կարևորագույն մասերից մեկն անիվն է, ավելի ճիշտ անվադողը։ Կարելի է որքան հնարավոր է հզոր շարժիչ տեղադրել մեքենայի վրա, օգտել նրան աննախադեպ ընթացային և աերոդինամիկ հատկություններով, արգելակման և կայունության ամենախորամանկ էլեկտրական համակարգերով, սակայն առանց ճանապարհի հետ անհրաժեշտ կցորդման, այդ բոլոր միջոցներն ուղղակի որևէ արդյունք չեն տա, եթե չլինեն անվադողերը։ Իսկ երբ ճանապարհը ծածկված է այնպիսի սայթաքուն նյութով, ինչպիսին ձյունն է և սառույցը, ապա անհնար է դառնում երթևեկությունն ընդհանրապես առանց ձմեռային անվադողերի։ Անվադողեր արտադրող ընկերություններն ամեն տարի թարմացնում են իրենց մոդելները, կատարելագործելով և համապատասխանեցնելով դրանք ոչ միայն ծանր պայմաններում շահագործելու, այլև աստիճանաբար խստացող օրենսդրական նորմերին։ Իսկ որտեղ, եթե ոչ ծայրահեղ խիստ պայմաններում կարող են ծնվել լավագույն լուծումները, իհարկե այնտեղ, որ դրա համար բնությունն ինքը ստեղծել է իդեալական պայմաններ։ Դե ուրեմն մենք կրկին այնտեղ ենք, որտեղ ծնվում են լավագույն նորույթները։ Աշխարհի ամենահյուսիսային անվադողեր արտադրող ընկերությունը այսօր կազմակերպել է իր պատմության մեջ ամենամասսայական մեդիամիջոցառումը, ներկայացնելով միջազգային ավտոմոբիլային ժուրնալիստներին միանգամից 5 նորույթ։ Մենք եւս այսօր գտնվում ենք Ֆինլանդիայի հյուսիսում, Լապլանդիայում, որպեսզի փորձարկենք Nokian Tyres ընկերության առաջարկած նորույթները։ Nokian Tyres ընկերությունը թարմացնում է իր տեսականին միանգամից ներկայացնելով նշանավոր հակապելի տա ձմեռային անվադողերի 3 նոր արտադրանք, նախատեսված խիստ ձմեռային պայմանների համար և 2 նորույթ ավելի մեղմ կենտրոնական Եվրոպայի և Հյուսիսային Ամերիկայի կլիմայական պայմանների համար։ Իսկ նոր անվադողերի փորձարկումներն ինչպես միշտ իրականացվել են այստեղ, Հյուսիսային բևեռագծից վեր, Սանտա Կլաուսի հայրենիքում, Լապլանդիայում, որտեղ ավելի քան 700 հեկտար տարածությամբ սառցակալած լճերի մակերևույթին ստեղծվել է ավելի քան 25 կիլոմետր երկարությամբ ամենատարբեր տիպի փորձադաշտեր Nokian անվադողերի փորձարկումների համար։ Իր խիստ բևեռային պայմանների համար Իվալո գյուղաքաղաքի հարևանությամբ սարքավորված այս մշտական փորձադաշտը ստացել է White Hell Սպիտակ Դժոխք անվանումը, ուր ջերմաստիճանը ամիսներ շարունակ կարող է մինուս 30-ից չտաքանալ, և որտեղ յուրաքանչյուր սեզոն շուրջ 20,000 անվադող է փորձարկում, մինչև հոսկագծին հասնելն ու այնուհետև սպառողին առաքվել է։ Ամեն տարի նոյեմբերից մինչև մայիս ամիսը այստեղ ինտենսիվ փորձարկումների շրջան է, երբ առատ ձյուն և սառույց կա։
Նոքիանի մասնագետներն ամենատարբեր փորձողությունների վրա վերարտադրում են ձմեռային ճանապարհային ամենաբազմազան իրավիճակներ եւ հավաքելով անհրաժեշտ ինֆորմացիան ներդնում են սերիական մոդելների վրա։ Սակայն բևեռային ձմեռը մշտնջենական չէ եւ այստեղ նույնպես ամառ է գալիս, որը սակայն որոշ ժամանակով ընդհատում է ձմեռային անվադողերի փորձարկումները։ Այդ ընդհատումը վերացնելու եւ փորձարկումների գործընթացը անընդմեջ դարձնելու համար ընկերությունը ձմեռային փորձադաշտի տարածքում այս տարի արդեն կառուցել է մի հսկայական 700 մետր երկարությամբ շինություն, որտեղ անկախ եղանակային պայմաններից, այսինքն դրական ջերմաստիճանների պայմաններում անգամ հնարավորություն են ձեռք բերել ստանալ իսկական խստաշունչ ձմեռային պայմաններ ծածկի տակ։ Փորձարկումների շարունակականության վրա Նոքիանում մեծ ուշադրություն են դարձնում։ Դա հնարավորություն է տալիս անընդմեջ հարմացված ինֆորմացիա ստանալ եւ մշտական կապ ապահովել փորձարկող վարորդների եւ անվատողը ստեղծող մասնագետների հետ, որոնք հնարավորություն են ստանում անմիջապես շտկումներ իրականացնել նոր մշակվող անվատողերի վրա։ Միօրինակ գործողությունների համար նույնիսկ օգտագործվում են ռոբոտներ, որպիսի փորձարկողները ոչ միայն ավելի կարևոր աշխատանքների մեջ ներգրավվեն, այլև կարողանան հանգստանալ։ Ահա այս առաջին հայացքից սովորական Audi-ն իրականացնում է առօրյա աշխատանք, սակայն քիչ ավելի ուշ պարզում է, որ այն այնքան էլ սովորական չէ։ Հիմա ես տեսել եմ այս Audi մակուշի մեքենայի մեջ, ընդհանրապես վարորդ չունի։ Այն ծրագրավորված է Նոքիան դարձ ընկերության մասնագետների կողմից և նա կատարում է տեստ պիլոտի դերը առավոտից 3-ու հարվելով այս վազքով։ Հիմա գնանք առաջ։ Նախապես ծրագրավորված մեքենան ինքնուրույն տեղից պոկվում է և շարժում համակարգի մեջ ծրագրավորված երթուղով, անցնելով կոների միջով, արգելակելով կամ արագանալով, մի խոսքով կատարելով միօրինակ և ձանձրացնող, սակայն տեղեկատվություն հավաքելու և փոխանցելու չափազանց կարևոր և օգտակար գործողություն։ Նավիգացիոն GPS համակարգը արբանյակների միջոցով հսկում է մեքենայի ընթացքը և թույլ չի տալիս շեղվել նախապես նշված երթուղուց։ Այս համակարգը ընկերության մասնագետները կարող են տեղադրել ցանկացած մեքենայի վրա և ծրագրավորել նրան ցանկացած գործողության։ Իսկ այդ ընթացքում փորձարկող վարորդները զբաղված են ավելի կարևոր աշխատանքով, փորձարկում են անվադողերի վարքագիծը էքստրեմալ վարման պայմաններում, որի ժամանակ շատ ավելի ընդգրկում պատկերացում է կազմվում անվադողերի ընթացային հատկությունների վերաբերյալ։ Կուտակված փորձը փոխանցվում է ինժեներներին, պրոտեկտորների ձևի և նկարի վրա աշխատող մասնագետներին, ռետինե խառնուրդի համար պատասխանատուներին և բազմաթիվ այլ մասնագետներին, որոնց համատեղ ջանքերով էլ ամեն տարի մի նոր, ավելի էֆեկտիվ նորամուծություն է կատարվում անվադողերի կառուցվածքում, որոնց հետ նախնական ծանոթության պատիվն էլ տրվում է մեզ, ավտոմոբիլային ժուռնալիստներին։ Բայց միջ պրակտիկ ծանոթությունը ինչպես միջ տեսական դասընթաց և նոր արտադրանքի ներկայացում ընկերության առաջատար մասնագետների և պատասխանատու ղեկավարների մասնակցությամբ։ Այնուհետև զինված արդեն տեսական գիտելիքներով մեզ հնարավորություն է տրվում պրակտիկորեն զգալ նոր անվադողերի վրա կիրառված նորամուծությունները սառած լճերի մակերևույթին հատուկ սարքավորված փորձադաշտում, ինչպես նաև ընդհանուր օգտագործման ճանապարհներին, մայրուղիներին և երկրորդական ճանապարհներին։ Մեզ սպասում են 3 նոր անվադողեր՝ հակապելի Տ8 սեպավոր, առանց սեպերի R2 և R2 SUV, նախատեսված ամենագնացների և կրոսովերների համար։
մեր առաջին վարժությունը քաղաքային եւ երկրորդական ճանապարհներին վարումն է շարք կազմած մեզ տրամադրել են բավականաչափ հզոր սպորտային մեքենաներ Audi RS5 կուպեները quattro համակարգով զինված չափազանց հզոր մեքենաներ են բայց այս առաջ ճանապարհի վրա այդ հզորությունն էլ գումարած այնքան էլ սարսափելի չէ որովհետեւ մեր ավադողերը բավականաչափ լավ կատարում են իրենց աշխատանքը իհեսնեմ որ այստեղ այս մեքենաների վրա այժմ տեղադրված են նոր հակապելիտա R2 տիպի ավադողեր առանց սեփերի նշեմ այս հանգամանքը քանի որ սկզբից ինձ թվում էր թե սեփավոր ավադողերով ենք վարում որովհետեւ կարշունությունը ճանապարհի հետ ինձ ենթադրել տալիս որ իրոք սեփավոր են ավադողերը սակայն ես հատուկ կանգ առել եւ ստուգեցի եւ համոզվեցի որ ոչ այստեղ սեփեր չկան սակայն ավադողերը շատ լավ շատ ապահով զգացողություն են առաջացնում եւ թվում է թե վարում ես սեփավոր ավադողը այդ ապահովության զգացման համար պատասխանատու է այսպես կոչված կրիոկրիստալ կոնցեպցիան։ Շատ դժվար է ստեղծել առանց սեպերի ձմեռային անվադող, որն իրեն հավասարապես լավ դրսևորի չոր, թաց, ձյունածածկ և սառցապատ մակերևույթին։ Սակայն նոր տեխնոլոգիաների ներդրման շնորհիվ Նոքիանի մասնագետներին հաջողվել է իրականացնել դա։ Հակապելիտա R2 անվադողի ռետինե բաղադրության մեջ ավելացվել են ամուր միկրոմասնիկներ, որոնք իրենց ձևով հիշեցնում են բյուրեղներ։ Միլիոնավոր կարծր բազմանիստ միկրոմասնիկները կառչում են ճանապարհի մակերևույթից, ոչ միայն հիանալի կցորդում ապահովելով ձյունածած կամ սարսափած ճանապարհի հետ, այլև երկարացնելով անվադողերի կյանքը։ Այս միկրոմասնիկները տեղաբաշխված են պրոտեկտորի ողջ խորությամբ և անվադողերի մաշվելու հետ նորանոր մասնիկներ են ի հայտ գալիս ապահովելով անհրաժեշտ կցորդում ճանապարհի հետ։ Հիմա ճանապարհածածկույթը մի փոքր փոխվեց և ես տեսնում եմ արդեն ասֆալտի շերտը և հիմա այս իրավիճակում հավանաբար պետք է նաև ուշադրություն դարձնել ոչ միայն կարճունությանը, անվադողերի, անվտանգության ու ապահովությանը, այլ նաև անվադողերից եկող աղմուկին, այսինքն ձայնային տվյալներին։ Երթևեկում ենք այժմ 90 կիլոմետր ժամ արագությամբ, շատ հանգիստ, որոշակի աղմուկ իհարկե գալիս է անվադողերից, չի կարող լրիվ անձայն աշխատել, բայց այդ ձայնը, այդ աղմուկը միանգամայն հարմար ֆոնային տիրույթում է գտնվում և որևէ անհարմարություն չկա։ Նոր հակապելիտա R2 անվադողերն իրենց հիանալի են դրսևորում նաև սառցակալած ճանապարհներին։ Փորձադաշտի սառցե ոլորանները կառավարելի կողասահքով անցնելիս բացահայտվում է նոր անվադողերի կարճունության աստիճանը։ Այն, պետք է խոստովանել, բավականաչափ ուշ է վերահասնում։ Նորի պրոտեկտորի բարդագույն կառուցվածքի, որտեղ նույնիսկ ակոսների մեջ միկրոատոմներ են հայտնվել, նոր R2 անիվները պայքարում են մինչև վերջ, կարճելով սառած մակերևույթի աներևույթ բշտիկներից, որպիսի պահեն մեքենային ուղեգծի վրա։ Ճշգրիտ կառավարելիության շնորհիվ վարորդը կարողանում է անմիջապես զգալ ճանապարհածածկի կցորդման փոփոխությունը և անմիջապես արձագանքել։ Հզոր սպորտային մեքենային սառցե կամ ձյունածած ճանապարհի վրա սանձահարելը չափազանց դժվար խնդիր է, երբ գազի ոտնակի ամենափոքր հպմանը ետևի անիվները պատասխանում են տեղապտույտով և անկառավարելի կողասահքով։ Սակայն Նոքիան անվադողերով դա այնքան էլ վտանգավոր չէ և իրավիճակի վերահսկողության կորուստ չի նկատվում։ Audi RS5-ը օժտված է 450 ձիաուժանոց
շարժիչով դա բավականաչափ շատ է նման թեթև քաշով երկրնանի կուպայի համար ավադորի հարկը իրենց դերը կատարում են եւ սարս ճանապարհին նույնիսկ այսպես է հզոր մեքենայով որովե դիսկոմֆորտ որովե անհարմարություն չկա ահա կարծես դիմացից մեքենա է գալիս եւ մենք այսպես իրար զիջելով հիմա կփորձենք անցնել այս ճանապարհը ամենակարևորն այն է որ այստեղ բոլորը հարգալից են իրար վերաբերվում եւ առաջին իսկ հնարավորության դեպքում զիջում են դիմացինին ի տարբերություն մեր որոշ վարորդներին Նոր հակապելի տա R2 անվադողերը արտադրվում են 55 չափերով 13-ից 20 դյուրմանոց անվայեցերի համար իսկ մենք սպորտային Audi RS5-ից տեղափոխվենք այլ մեքենայի մեջ որը զինված է հակապելի տա 8 սեպավոր անվադողերով Հիմա մենք արդեն տեղափոխվեցինք ավելի բյուջետային ընտանեկան մեքենաների մեջ կոնկրետ հիմա ես վարում եմ Audi A3 այո միանգամայն ընտանեկան մեքենա բայց ավելի պրեմիում դասի մեքենա ասեմ որ այս մեքենան արդեն սարքավորված է ոչ թե հակապելի տա R2 առանց սեպերի անվադողերով այլ միանգամայն հակառակը հակապելի տա 8 նորագույն անվադողերով որոնց վրա արկա են սեպերը հիմա մենք դեսիտ միասին կտեսնենք թե որքանով է այն բարելավել համեմատած նախկին հակապելի տա 7 մոդելի հետ Նախորդ հակապելի տա 7 սեպավոր անվադողը Նոքիան ընկերության լավագույն մոդելներից է։ Այն արտադրության է դրվել 2009 թվականին եւ մինչեւ 2012 թվականը ներառյալ ամենատարբեր ավտոհրատարակությունների համեմատական թեստերում ավելի քան 30 անգամ հաղթող է ճանաչվել մրցակից անվադողերի նկատմամբ։ 8-րդ հակապելի տան այս առումով պետք է իհարկե գերազանցի նախորդին իր նոր արարական մոտեցումներով եւ ընթացային ու սպառողական հատկանիշներով։ Նոր Էկոստատ 8 կոնցեպցիայով պատրաստված սեպավոր անվադողի ռետինային բաղադրության մեջ մտնում են բնական կաուչուկը, սիլիկան եւ խաչազգիների ու կաղամբազգիների բուսայողերը։ Այս խառնուրդն ապահովում է անհրաժեշտ կցորդում ցանկացած տիպի ձմեռային ճանապարհածածկի հետ։ Երկարակեցություն եւ 5%-ով ավելի դիմադրություն ճոճկին, քան նախորդ մոդելը։ Անվադողերի սեպերի հիմքում տեղադրված են միկրոբարձիկներ, որոնք փափկացնում են սեպի հարված ճանապարհածածկին, այդպիսով երկարացնելով սեպի շահագործման ժամկետը եւ նվազեցնում սեպի աշխատանքի աղմուկը։ ստեղծելով հարմարավետ ձայնային ֆոն։ Բացի այդ, յուրաքանչյուր սեպի տեղադրությունը հաշվարկվել է համակարգչի կողմից ամենաօպտիմալ եղանակով, այնպես որ սեպերը մեկ շարքի վրա չգտնվեն, այլ հավասարաչափ տարածված լինեն պրոտեկտորի շփման լայնությամբ։ Այս նոր մոդելը ի տարբերություն հակապելի տա 7-ի ավելի թեթև է, ավելի բարելավվել է նրա ընթացային եւ տեխնիկական հատկությունները եւ մի կարեւոր հանգամանք եւս այստեղ բավականաչափ ավելացել է սեպերի քանակը եթե նախինում ընկնում էր մոտ 127 սեպ ապա այժմ սեպերի քանակը բավականաչափ մեծացել է հավասարվելով 190-ին 2013 թվականի հուլիսի 1-ից սկանդինավյան երկրներում նոր օրենք է մտնելու, որը կարգավորելու է սեպերի քանակը անվադողերի վրա։ Այն սահմանափակվել է ուրեմն 50 սեպով, 1 մետր ճանապարհի վրա 50 սեպով, սակայն եթե անվադող արտադրողը գտնում է, որ կարող է սեպերի քանակը ավելին լինել, ապա նա պետք է ապացուցի որ այդ սեպերը ճանապարհածածկին վնաս չեն հասցնում, այսինքն նրա հասցրած վնասը ավելին չէ, քան 50 սեպերի պարագայում։
ելնելով այդ հանգամանքից Nokian Tyres ընկերության մասնագետները մշակել են այս նոր անվադողը, որը նույնիսկ 190 սեպի պայմաններում ճանապարհածածկին որևէ վնաս չի պատճառվում։ Ավելին, նոր անվադողի ազդեցությունը ճանապարհին 12%-ով ավելի քիչ է, քան պահանջում է նոր, ավելի խստացված սկանդինավյան օրենքը։ Հակապելի դա 8 անվադողի պրոտեկտորների բարձրությունը 10 մմ-ից նվազեցվել է 9.5-ի, որը սակայն ռետինեն նոր բաղադրության շնորհիվ չի ազդել երկարակեցության վրա, իսկ 20%-ով ավելի թեթև սեպերի հետ միասին նպաստել է անվադողի քաշի նվազեցմանը։ Հենց այս նորագույն տեխնոլոգիաներով հագեցած հակապելի դա 8 սեպավոր անվադողերով էլ Nokian Tyres ընկերությունը 2013 թվականի մարտ ամսին Audi RS6 մեքենայով կրկին թարմացրեց իր իսկ կողմից սահմանված համաշխարհային ռեկորդը սառույցի վրա։ Նախկին ռեկորդը գրանցված 2012 թվականին հավասար էր 331.6 կիլոմետր ժամի։ Այժմ այդ ցուցանիշն ավելի է բարձրացվել, հավասարվելով 335.7 կիլոմետր ժամի։ Ձմեռային անվադողեր արտադրող համաշխարհային առաջատարը կրկին բարձունքի վրա է, իսկ մենք թերևս տեղափոխվենք Audi Q5 crossover-ի մեջ, որպեսզի ծանոթանանք Nokian ընկերության առաջարկած վերջին նորույթի հետ։ Մեր փորձարկումների երրորդ վարժությունը արտաճանապարհային մեքենաների կամ կրոսովերների հետ է կապված, քանի որ Nokian Tyres ընկերության շուկահանած նորույթներից մեկը վերաբերում է հենց այս տիպի մեքենաներին։ Նորույթը կոչվում է հակապելի դա R2 SUV։ SUV-ն, ինչպես գիտեք, հապաղում է, որով բնորոշում են արտաճանապարհային մեքենաները եւ կրոսովերները։ Կրոսովերների եւ ամենագնացների համար նախատեսված հակապելի դա R2 SUV անվադողերը նույնպես պատրաստված են միկրոմասնիկների կրիոկրիստալ տեխնոլոգիայով, ինչպես R2 քաղաքային անվադողերը։ Սակայն R2 SUV-ի պրոտեկտորի նկարը փոքրինչ այլ գծագրություն ունի։ Այստեղ ակոսներն ավելի լայն են, որպեսզի ձյան կամ թաց ձյան մասան ավելի շուտ դուրս մղվի։ Բացի այդ, պրոտեկտորի ավելի ագրեսիվ գծագրությունը շարունակվում է նաև անվադողի կողապատին, ինչը ավելացնում է անվադողի էֆեկտիվությունը խորը ձյան շերտի պայմաններում։ Բացի այդ, անվադողի կարկասն ուժեղացված է կենտրոնական ամուր ուղակով, իսկ կողապատերն ավելի հաստ ու ամուր բաղադրության ռետինով են իրականացված ավելի ծանր պայմաններում աշխատելու համար։ Այս անվադողերը ևս նախորդների նման առանց դժվարության հաղթահարում են հաստ ունացածքույթով ճանապարհի խոչընդոտները, ինչպես նաև սարսևոլորանները։ Աշխարհի ամենահյուսիսային անվադող արտադրող ընկերությունը կրկին հաստատում է իր համաշխարհային առաջատարությունը ձմեռային անվադողերի ասպարեզում, իսկ մեզ թերևս սպասում է արդեն ավանդական դարձած գլխավոր հյուսիսային փորձությունը։ Կրակը մեր ոտքերով սանձահարելու եղանակով և որպես պարգև ֆիննական օղուտեսկով, ինչը մենք իրականացնում ենք նույնքան վստահ և անվտանգ, որքան Nokian անվադողերը, ևս մեկ անգամ ապացուցելով մեր իսկական բևեռային կոփվածությունը։ Իրադարձություններով և տպավորություններով հարուստ մեր հերթական այցը Լապլանդիա ավարտվում է յուրօրինակ հյուրանոցում, որի վրանաձև համարները պատրաստված են ապակուց, որպեսզի այցելուները կարողանան հիանալ ազգազարդ երկնքով և այս կողմերում հաճախ հանդիպող հյուսիսափայլով։ Դե ինչ, ստեսություն Լապլանդիա։
Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը, առայժմ։